Այս փաստաթղթերի հրապարակումը ամեն դեպքում կամ գաղտնազերծումը կամ ԱԱԾ-ի անունից ճիշտ կամ կեղծ տեղեկանքներ տարածելը, եթե կուզեք շատ անկեղծ ասեմ, ոչ Եզրափ Սրբազանի հեղինակության հետ է խաղում, ոչ էլ նույնիսկ Արարատ Միրզոյանի, սա հարվածում է հենց ԱԱԾ-ի ինստիտուցիոնալ հեղինակությանը, հարվածում է երկրի ազգային անվտանգության համակարգին, որովհետև հատուկ ծառայությունների հետ համագործակցում են հազարավոր քաղաքացիներ հաճախ հայրենասիրական մղումներից ելնելով։ Հիմա որևէ մեկը նման համագործակցություն գնալուց խուսափելու է, որտեղ մտածելու է, որ ինքը մի օր դառնալու է քաղաքական խարդավանքների կամ թիրախավորումների զոհ եւ իր մասին տեղեկություն հրապարակելով որևէ իշխանություն կարող է իրեն վարկաբեկել կամ ոչնչացնել։ Իշխանությունը այնպես է ներկայացնում, կարծես թե Եզրափ Սրբազանի հետ կապվածը լուստրացիայի դրսևորում է։ Լուստրացիան օրենսդրորեն կարգավորված համընդհանուր գործընթաց էր, դրանով անցել են Արևելյան Եվրոպայի երկրները սոցիալիստական լագերի փլուզումից հետո, լուստրացիայի նպատակը եղել է տոտալիտար կապանքներից մարդկանց ազատագրելը, ոչ թե նրանց թիրախավորելն ու վիրավորելը։ Այս դեպքում լուստրացիայի հետ գործ չունենք, որովհետև լոկալ անջատ դրսևորում է կոնկրետ մարդուն վիրավորելու եւ թիրախավորելու նպատակով։ Հետևաբար իշխանությունները թող չփորձեն այս իրենց արած հակաօրինական քայլը մատուցել որպես լուստրացիա կամ լուստրացիայի դրսևորում։